Նախ կարծում եմ, որ մենք չպետք է հրապարակային քննարկենք անվտանգության ոլորտի շատ նրբություններ պարունակող հարցեր։ Որտեղ պատկերացրեք, ես հիմա բռնեմ եւ բոլոր մանրամասներով պատասխանեմ ձեր հարցերին։ Դա ոչ մի կերպ ընդունելի չի կարող լինել։ Երկրորդը, ես կարծում եմ, որ մենք մանավանդ որ դուք խոսեցիք քաղաղության մասին, մենք պետք է խոսենք նրա մասին, թե ինչպես կարող են կառավարել իրադրությունը, որովհետև երկրները, նույնիսկ նրանք, ովքեր պատերազմի ամիջական սպառնալիք չունեն, ընդհանրապես եթե երկրում կա բանակ, այդ բանակը ունի, ենթադրենք ոչ մի միջավայրում ոչ մի պրոբլեմատիկ հարց չկա, բայց միևնույնն է, եթե որևէ երկրում կա բանակ, այդ բանակի առաջնային խնդիրը պատերազմին պատրաստվելն է, որովհետև բանակը այն ինստիտուտն է, որ երկիրը պատրաստում է, այսինքն ինքը պատրաստում է պատերազմի։ Հետևաբար բանակները միշտ պիտի պատրաստ լինեն պատերազմի։ Բայց ցավոք փորձը ցույց է տալիս, որ միշտ չի, որ գործնականում այդպես լինում է։ Հիմա եթե մենք ուշադիր նայենք, թե աշխարհում ինչեր են կատարվում, կտեսնենք, որ պատերազմող բանակները, չնայած երբեմն կարող է տպավորություն ստացվի, որ բոլորը տասնյակ տարիներով պատրաստվել են պատերազմի, բայց ոչ մեկը իրականում պատրաստ չի պատերազմի։ Հակառակ դեպքում իրադարձությունները կընթանային այս սցենարով, եւ որ օրինակ, եւ մենք ուրիշ բաներ ենք տեսնում, որ երկրները այսօր գործնականում, գիտեք, եթե շատ չափազանցնեմ, աշխարհում այսօր գոյություն ունեցող երկրների 70 եւ ավել տոկոսը ինքնուրույն իրենց անվտանգությունը չեն կարող ապահովել։ Եվ ես ուղղակի շատ մեղմ ասացի 70%-ը։ Կարող ենք մատների վրա հաշվել են երկրներ, որոնք ինքնուրույն կարող են իրենց անվտանգությունը ապահովել։ Եթե մատների վրա հաշվելուց հետո կարողա լինեն իրադարձություններ, որ պարզվի, որ մի ձեռքի մատերը շատ են այդ երկրների թիվը հաշվելու համար։ Եվ հետևաբար մենք պետք է կառավարենք պատերազմի հնարավորությունը։ Եվ ես ձեզ ասեմ, այս վերջերս մի ակնհայտ է, որ առնվազն մեր միջավայրում կան ուժեր, ովքեր ուզում են մեզ ոչնչացնել, որպես պետություն, որպես առնվազն որպես պետություն։ Եվ մեր առաջին ռեակցիան պետք է լինի այդ ցանկությունը կառավարել, որովհետև պատերազմին պատրաստվել չպատրաստվելն էլ է այդ ցանկությունը կառավարելու տրամաբանության մեջ։